այսինքն շատ էլ ենք այդ ֆիլմերի մասին, թե ազգային անհայտ ակադեմիայի մրցանակակապաշտությունից, ինչպես նաև երկրադավարություն ֆիլմը եւ Էդգար Բաղդասարյանի կարճամետրաժ ֆիլմը եւ Ջանկու Կռիվ, այսինքն այդ բոլոր ֆիլմերը վերջապես առիթ ունեն արդեն փառատոնային շրջանակներում ցուցադրվելու եւ փառատոնային ցուցադրության հիմնական նպատակը դա հետեւյալն է, որ մենք փորձելու ենք ստեղծել քննարկումներ այդ ֆիլմերի շուրջ, այսինքն մեզ համար շատ կարեւոր է, որ հանդիպումները ռեժիսորների հետ, որոնք որ ցուցադրություններից հետո տեղի ունենան, եւ մամուլի արտիստները ամեն ավելի հետաքրքիր եւ հնարավորություն են այդ ֆիլմերը քննարկելու եւ տարբերվելու ուղղակի կինոթատրոնային ցուցադրություն։